Եկել ենք Նոյեմբերյանի զորամասից, ներկայացնում ենք զորամասի ինքնագործունեության խումբը, հիմնականում զորամասի նվագախմբի երաժիշտներն են, գումարած ուրիշ ստորաբաժաններից եւս կան լավ շնորհալի նվագողներ, տարբեր համերգներով հանդես են գալիս տարբեր շրջաններում Հայաստանի։ Տարին շատ հետաքրքիր էր, որովհետև չսպասված էր մեր քայլերը, մենք ինչքան լավ էինք նվագում, այդքան մեր ասպարեզը ավելի էր լայնանում, մեզ ավելի շատ տեղեր էին հրավիրում։ Անձամբ ինձ համար ամեն տարի շատ ուժերի կուտակման տարի է լինում, ես կարծում եմ, որ իմ ցանկացած տարին պետք է մի օղակ լինի բոլոր մյուս տարիները իրար հանգուցելու համար, ես դրա համար իմ տարին ավելի շատ եմ կռում, ավելի ամուր եմ սարքում, արդեն տարուկես ծառայում եմ, այդ ամեն ինչը նպաստում է, որ իմ գալիք տարիները այդպես ամուր լինեն, ու ցանկացած զինվորի մոտ էլ այդպես է։ Ծանր ամառը անցել է ու հասկացել ենք, որ հաջորդ ամառը այդքան ծանր չի լինի, որովհետև հաղթարեցինք, ինչ որ եղել էր, ցանկանում եմ, որ խաղաղություն լինի, բայց եթե նույնիսկ խաղաղություն չլինի, մենք ենք իրավիճակի տերը, մենք զինվորներս, բոլորին ցանկանում եմ, որպեսզի մի հատ պայծառ գիտակցություն գա նոր տարվա հետ, որ բոլորը հասկանան, որ զինվոր, հայրենիք կապը դա մենակ բանակից չի ստեղծվում, ցանկացած մարդ իր տանից իր հայրենիքի զինվորն է։ Շատ ուրախալի էր այն փաստը, որ ես լինելով ջութակար, զորամասում համ տիրապետում եմ իմ ռազմական գործիքին, համ հնարավորություն եմ ունենում տիրապետել, աշխատել իմ գործիքով։ Եկող տարվա մեջ կոնկրետ նվագախմբի հետ կապված սպասելիքներ ունեմ, որ դեռ առաջ խաղացում ա լինելու շատ, իսկ ընդհանուր ծառայողական, ծառայողների հետ կապված կարամ ասեմ, որ մեր բանակը, մեր զինվորները ավելի լավին են գնում ամեն տարի, ես նորվա ծառայող եմ, բայց հասցրել եմ շատ բան նկատեմ, կարամ ասեմ, ուղղակի հանգիստ եղեք, ամեն ինչ նորմալ է մեր մոտ։